Իմա վան քերոփյանը առաջվա եկանիկ սուդիա խանան ասում է հողերը դեպի անենք ի ջանենք հողերը վաճառվել ձեր կամքով 4 տարի առաջ եք վաճառվել ինչ եք եկել բան անում հետո ասում է բանում այն վերևի գյուղը որն է տանջերը յեղի պատրուշում ասում է մարտի կանատամին հողը ցախել են ատամ են գցել էդի էդի նախարարի խոսքա դուք չասացիք որ իշխանավորներից շատերն էլ անատամային եկան իշխանության ատամ գցեցին հարստացան լողացան ծրաշվեցին ձեր անուն ազգանը ադամյան բայանդու չեմ էլ վախենում ինչի՞ց պետք է վախենան ես իմ երկրի մեջ պետք է վախենա մեր հողը մեր ձեռից խլեն մենք վախենանք Գումարը ինձ չէ ասում են գումարը տա խոսա թո ինքը ամաչի դու ամաչելու չունես մենք հպարտ կանգնացենք ու կպայքարենք մենք իշքան կարան գոնե մեր խղճի առաջ դինեն պայքարեցինք խլեցին էլի պիտի համակերպենք բնականաբար բայց կպայքարենք այնքան ինչքան կարող ոչինչ արցախի կորստին որ համակերպում ենք էստրանալ համակերպենք բան չունենք ասես չի որ լրիվ համակերպել ենք չէ մի կարծեք որ լրիվ համակերպված ենք ձերենք էլ ավելի մենք կարող ենք այդ թողած են այս ծրագրից այդ իրանց կրակը մոխրիտական թեղել միջև պատե պահի կարողանանք մենք մեր ուզածին հասնել հաստատ մենք չենք կարող մոռանալ այն դրախտային երկերը որ մի քրչի հարվածով նվիրեցին շնորհուն եթե հաստատ անուրանալիա որ մինչև հիմա մենք անվտանգ ենք որովհետև թիկունքում Արցախ ունենք հիմա ճարավարությունը գերակա հիմա մենք ենք վտանգված թուղթը հանում եմ տալիս եմ արգենիս ասում եմ ես էս ծրագիրը ներկայացել եմ ես ծրագրի մասը դասը դասերի մասնակցել եմ ինչ հավաստակին են տվել ու ես զբաղվում անաստապավության ճյուղը զարգացնում ես իմ հավաստակիրը որ ներկայացնում եմ իրենց իրենք տեսնում են ասում եմ ես կամ պետությունը ներույց հետ կրկնում որ ինձ անատուց վարկա տրամադրե որ ես անաստար շենք եմ սարքե անաստար գլխականա տեխնիկաներ ունեմ իրանք եկել են իրանց առանց որևէ ինստեղակ պահելու իրաց ներկայացուցիչը եկել է մտել անաստար գոմը կարող եմ անաստար գոմը նկարած ունեմ ցույց տամ գալիս են անաստար գլխականակն նկարում հողնա գոմնա նկարում տեխնիկաներն ան նկարում եղբայր ասենք ես էլ զբաղվում եմ իմ տնտեսությանը կառավարությունից վարկա տրամադրի այդ գումարը որտեղից եմ եթե այդ ճյուղը փակում ասում եմ ես քեզանից մենակ հող այդ հողը չեմ եկալ եղբայր մենակ հողը չի այդ անաստա գլխականակը տեխնիկաները անաստա գոմը ի՞նչ եմ անելու եթե չեմ զբաղվում այդ գործով ո՞վ է դրա փոխարեն